Չեք կարող անում դուրս գալ ազգային ժողովից։ Ինչու՞ դուք չեք անում։ Իսկ ձեր աշխատանքները ավարտվել էր քեք։ Ինչպե՞ս։ Ձեր աշխատանքները ավարտվել։ Մեր աշխատանքը։ Մենք կարող ենք հյուրեն դուրս գալ Տիկին Սարդարյանին։ Այսինքն որ մենք կարող ենք ավարտել մաղերը, չի մարդ որ Ոչ մեկը չի վախենում, ձեր մտքով չանցնում։ Ինչ չի վախենում, հաստատ դուրսում հարց չեն կանգնում։ Ինչ չի վախենում, մենք հավատում ենք։ Ես բան չունեմ ասելու։ Գիտեք, ես մի քանի օր առաջ քդրեցի լրագրողներ, հորդորեցի, որպեսզի նրանք լինեն օբյեկտիվ։ Լինեք օբյեկտիվ, որովհետև այսօր շատ կարևոր է այս օրերին լինել օբյեկտիվ, չհրահրել ու չսադրել որևէ մեկին, որովհետև կրկնում եմ, այո, ազգային ժողովի պատգամավորները պարտավոր են կատարել իրենց գործողությունները և ուզում եմ նշել, որ մենք էլ ունենք մեր հետևորդները, մենք ունենք մարդիկ, որոնք հենց ինձ փողոցում ասում են, որ բայց ինչու իրանց չեք հրավիրում օրինակ փողոց, եթե ունեք բախումների, բախումների համար չէ, բախումների համար չէ, ճանապարհով եք գնում, դա բախումներ է, միչեվ հիմա ես ենք գնում ինձ համար։